Հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրն է։ ՄԱԿ-ը այսօրը նշելով՝ միտումը հրավիրում այն կարևոր խնդրին, ովքեր իրենց ընտանիքներից հեռու են ապրում ու ովքեր իրենց ընտանիքներից հեռու են անցկացնում ծերությունը։ Վանաձորի տարեցների տանն այսօր հաշվառված է 55 տարեց։ Օրը 2 պարով տոնական տրամադրությամբ նշվեց տարեցների ամենամեծ ընտանիքում, գեղարվեստական կատարումներն էլ ավելի տոնական դարձրին նրանց տոնը։ Արթուր Նալբանդյանի կողմից այստեղ կազմակերպվել էր ավանդական դարձած տոնական միջոցառում հյուրասիրությունը և արվել ամեն բան, որպեսզի տարեցները լիապես վայելեն իրենց օրը։ Տարեցների միջազգային օրվա կապակցությամբ նրանց հյուրընկալել էին Լոռու փող մարզպետն ու մշակույթի և սպորտի վարչության պետը, մարզպետանի այլ ներկայացուցիչներ։ Լոռու մարզը Լոռու մարզպետարան է, իդեմես Լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյանի ամեն տարի անմասն չի մնում այս միջոցառման կազմակերպման և նախաձեռնման առումով։ Մենք այցելում ենք հատկապես հոկտեմբերի 1-ին մեր տարեցների տուն, շնորհավորում ենք մեր պապիկ տատիկներին և փորձում ենք իրենց համար այսօրվա օրը դարձնել ավելի տոնական և համոզված եմ, որ այսօրվա օրը իրենք կանցկացնեն ջերմ և ուրախ մթնոլորտում։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ բոլոր պապիկներին և տատիկներին, հատկապես տարեցների տանը գտնվող բոլոր այն մարդկանց, որոնք ցավոք սրտի հայտնվել են այստեղ և իրենց կյանքի այս տարիները ցանկանում են, որպեսզի անցկացնեն առողջ, լավ տրամադրությամբ և նման օրերն ու առիթները իրենց համար շատ լինեն։ Լոռու մարզպետարանը տարվա ընթացքում տարբեր առիթներով, տարբեր միջոցառումների շրջանակներում այցելում է և տարբեր նախաձեռնություններ է իրականացնում կապված տարեցների տան բնակիչների հետ։ Հատկապես հոկտեմբերի 1-ին մենք միշտ արդեն տարիներ շարունակ ներկա ենք գտնվում և լավ տրամադրությամբ և մեծ պատրաստակամությամբ միշտ կանգնացնենք մեր տարեցների տան բնակիչների կողքին։ Տարեցների տանը թե աշխատակազմը, թե տատիկ, պապիկները մշտապես սիրով են սպասում հյուրերի։ Ասում են, իրենց օրը փոխվում է, լցվում ուրիշ ընտանեկան ջերմությամբ։ 71-ից հետ էլ եմ ստեղը, հետո եմ սովորի, հայրեն չգիտեի, մի հարկ է, մեկ մեկ նեղվում եմ, որ ուրուշ ազգական եմ, ոտար երկերում, մի քիչ դժվարա, բայց ուրախանում եմ, որ ղեկավարներ լավ են, շատ լավ են։ Բոլորին առողջություն ամենակարևորը, լավ տրամադրություն, որ ձերերին խաղաղություն և ջանքություն, նույնպես մեր հայրենիքի խաղաղություն։ Տարեցների տան ամենամեծ բնակիչ 91 տարեկան է, ամենափոքրը 55 տնօրենի խոսքով, նրանցից յուրաքանչյուրն իր խնդիրներն ունի տարբեր ճակատագրեր, բայց բոլորին միավորում է մշտապես ուշադրության ու ջերմության սպասումը։ Բնականաբար ծերեն առողջական մեծ խնդիրներ ունեն, բայց փորձում ենք ինչքան հնարավորինս ապահովել և նրանց բուրս սպասարկում է և առօրյան և ժամանցը։ Այսօր տարեցներից շատերն ապրում են ծանր պայմաններում առավել հաճախ միայնակ, և այսօր տարեցներն ունեն և նյութական, և սոցիալական ու հոգեբանական բազմաթիվ կարիքներ, որոնք պայմանավորված են նաև նրանց տարիքային առանձնահատկություններով։ Այդուհանդերձ, այնինչ պահանջում են մեծահասակները, ընդամենը ուշադրություն է, որի կարիք նրանք ունեն ոչ միայն տոնական օրերին, այլև ամբողջ տարվա ընթացքում։ Դա այն վկայում նրանց գողունակ ժպիտները ստացած նվերներից ու ուշադրությունից, և թեկուզ իրենց հետ արված մեկ լուսանկարից, իրենց այն քան կարևորելու զգացումը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։